Հայբանագը մեր հբարդությունն է, այդ հաստատությունն է հանրագարկն է, որ ագայացել է մեր երկրում, եւ հույսուն ենք, որ քաղաքական, քաղաքացիական մյուս ինստիտուտները կհասնեն մեր բանակի մագարտագին։ Միաժամանակ սադոնական օրը, հբարդություն հայտարարելու օրը, բայց գիտենք, որ նաեւ թերություններ կան, ինչպես կլինի, որ ուղղաթիրը զգետնվում, ինչպես է լինում, որ թշնամու թիրախով դղաներ ենք գործնում, եւ ինչպես լինում է, որ զորամասում հայը հայի նկատմամբ, դա զինվորը զինվորի, սպան զինվորի զոհ է դալիս եւ վիշտ է բերում Հայաստանի Հանրապետություն։ Դրանք անընդունելի են։ Մեր բանակը, գործող իշխանությունը, նախարարությունը, նախարարը, իրենք պետք է պատասխանատվություն վերցնեն սրա համար, որտեղ առանց պատասխանատվություն վերցնելու որևէ թարման չի լինելու։ Այնպես որ խորհուրդը այն է, որ սա մեր բանակն է, մեր հպարտությունն է, ուզում ենք, որ ինքնիշխան լինի մեր հանրապետությունը ոնց որ բանակն է, եւ հույս ունենք, որ մեր բանակի, մեր երկրի, մեր քաղաքացիները լավ օրերը կտեսնենք։ Պան Հովանեսյան, հակառակորդի վերջին օրերի ակտիվությունը աննախադեպ է, հա, որ ակվում մենք 20 օրվա մեջ 12 զոհ ունեցանք։ Շատերը դա պայմանավորում են ցեղասպանության 101-ին ընդառաջ սադրիչ գործողություններով, ամբողջ աշխարհի ուշադրությունը կենտրոնացված է 101-ի վրա։ Դուք եւս դրանով եք պայմանավորում, թե ձեր կարծիքով այլ պատճառներ կան այս աննախադեպ ակտիվացմանը։ Ես չեմ ուզում մեկնաբանել, որ ոչ Հայաստանի գործող չնդրված իշխանության մոտեցումները, առավել եւս ոչ մեր թշնամու, մեր հակարագորտների թերթապատճառները, գիտեմ, որ մենք ունենք մեծ խնդիր, ազգային, համազգային, համապետական խնդիր, եւ դա պետք է մենք լուծենք։ Դա պետք է լուծենք Հայաստանի սահմաններից ներս, ունենալով արժանապատիվ ժողովրդավարական իրավական երգիր, եւ նաեւ այն իշխանությունը, այն պետությունը, որ հետապնդում է մեր ազգային շահը։ Ես կարծում եմ, որ այս զոհերը խուսափելի են, կարելի է խուսափել այս զոհերից, եւ պատճառ չկա, որ 12 թե 112 վիշտ վշտի գդոր մտներ Հայաստանի Հանրապետության գյուղի եւ քաղաքի դռներից ներս։ Սա իմ սխալն է, իմ մեղքն է, եւ բոլորս պետք է ամեն ինչ անենք, որ այլևս չգրգնվի այս բանը։ Մեծամտությունը, գորոզությունը, ինքնահավանությունը, նախակա չնդրված ընդդիմություն, չգիտեմ ինչ, սրանք երկրորդական հարցեր են, ունենք Հայաստանի քաղաքացի, ունենք պետական խնդիր, ազգային անվտանգության մարդահրավեր, եւ մեր բանակը պիտի ունենա այդ ամեն ինչը պաշտպանելու համար մեր հայրենիքը։ Միջազգային կառույցների լռությունը չի նպաստում հակառակորդի ակտիվացման, հատկապես հունվարյան դեպքերին այդպես էլ որևէ միջազգային կառույց չարձագանքեց։ Ժառանգությունը 3 հանդես եկավ ոչ միայն շնորհավորական ուղերձով, այլ նաև քննադատական խոսքով, եւ այս միջազգային հանրությունը, լինի դա Ռուսաստան, թե Ամերիկա, թե Եվրոպա, ունի իր պատասխանատվության մասնաբաժինը։ Դա իրենց խնդիրն է։ Իսկ ինձ ավելի հետաքրքրում է Հայաստանի պատասխանատվությունը։ Հայաստանը պատասխանատու է մեր սերունդների, մեր սահմանների եւ մեր ապագայի համար։ Շնորհավորում եմ իմ բանակին, լավ օրեր։ Բարի դարի բոլորիս։ Երեք ուժերի համագործակցությունում ինչ որ նոր քայլեր չկան, նոր գործողություններ չկան, ինչ որ ինչ է քննարկվում, ինչ է պլանավորում առաջիկայում։ Դուք գիտեք իմ մոտեցումները, ես շատ հստակ ելու հանդես եմ եկել առաջարկով, մոտեցմամբ նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, եւ Բրյուսելից վերադառնալով մի քանի օր առաջ ակնկալում եմ, որ լինի լայն համագործակցություն, ոչ միայն խորհրդարանական 3 ուժերի, այլ ավելի լայն քաղաքական, քաղաքացիական ձևաչափով, եթե ուզում ենք փոխել մեր երկիրը, եթե ուզում ենք մեր խոսքը համապատասխանել գործի։ Դրա համար մենք բաց ենք այդ համագործակցության համար, բայց գիտենք, որ մեր առաջի հաշվետվությունը դա պատկանում է ժողովրդին, Հայաստանի քաղաքացուն, եւ մենք պատրաստ ենք այդ հաշվետվությունը դալ Հայաստանի քաղաքացուն։ Ինչ որ пассив փուլի մեջ է։ Մեզ համար пассивություն չկա։ Մենք գործի մեջ ենք, մենք արդակնանիստ կանենք շուտով Գյումրիում։ Իսկ հույս ունենք, որ շուտով գունենանք ավելի լայն հանդիպումներ քաղաքական եւ քաղաքացիական գործընկերների հետ, որտեղ ժողովուրդը դա է բանջում։ Այլ եւս խաղ չի կարելի դա հայ ժողովրդի հետ։ Գյումրիում պարզվեց արդեն, որ Պերմիակովի արդարադատությունը իրականացնելու է ռուսական կողմը։ Ձեր կարծիքը այդ որոշման վերաբերյալ։ Եթե ձեր հարցը, եթե ձեր հարցի հաստատումը իրականության համապատասխանում է, ես համարում եմ, որ դա արդարության խախտում է եւ բռնաբարում։ Եվ պիտի թույլ չտանք, որ Հայաստանի ինքնիշխան տարածքում որևէ ուրիշ մեկը, քան Հայաստանը, դադի հանցագործի։